Բարև, բարի գլուստ, իմ նոր վիդեո։ Այսօր մենք նկարում ենք էլի մեր կայֆոտ սերվերի վիդեոներից ու ժողովուրդս բերեք անցնենք մեր վիդեոին, լիքը բան ունենք անելու ես լիշտո։ Так, հայրս, բերի, դու ամենաառաջինը մի հատ կարևոր բան կա, այն կարմիր բանը որ կա, այն կարմիր քառակուսի գեշ բանը, էդի բեր ջարդենք իրար, այդ ջարդենք, որ շուտ հասնենք 1000 follow։ Իսկ դու մի մոռացի, так, արի դարսի քապ։ Ամենակայֆոտ սերվերը։ Դու որտե կարաշ դենայ սերվեր, որ անարխիա ու հայկական։ Շատը ռուսական են, այդ քեզ ասում եմ ես։ Так, դու արի ու ստեղ նայ ինչ սիրուն spawn, ջոգեցիր էլի в общем։ Так, ինչ էի ուզում ասեի։ Короче, dislike-դ, բաժանորդագրվի ալիքին, այն կարմիր գեշո կնոպկեն ջարդի էլի в общем, ջոգեցիր։ Так, մեր ախպերը, ну, չգիտեմ, եթե վիդեոն տենում ես, hello-ներ, так, բեր, այթանք, ուր պետք է այթանք, հա, պետք է այթանք home-ը։ Ախ, ես երկու հատ home ունեմ։ Так, ինչքան էլ որ իմ կոչումը պինվել է, ես երկու հատ home ունեմ։ Հիմա կասես ինչ ես անում, սակ, ու էս ինչ բազա է, ու էս ինչ սրտիկ է вообще։ Ես այս սրտիկը քեզի ցույց կտամ հատուկ քո համար։ Էս Stinger-ի սրտիկն է։ Հա, որը ես որոշեցի, որ պետքա բազայի մեջտեղը լինի։ Так, բերեք ինչ ենք անում մենք։ Հուհ, մենք ունենք սենց կայֆոտ բաներ։ Ու ամենակայֆը սրանք են։ Հիմա ես բերել եմ սրանք, որ լցեմ ստե։ Так, իմ թուրը Stinger-ը 10.5 урон, բրոնիսը 1, 2, 3 Stinger-ը, բացի գլխարկից։ Ու Արշոն ասեց, իմ թմակիցը, ով գիտի, ով չգիտի, так, որ մեր բազայում գոյություն ունի Stinger գլխարկ։ Ու ես գտա։ Իրականում լուրջ եմ ասում, ամբողջ օրը ման էի գալի, բայց չէի գտնում։ Հա։ Դու իմացար, որ ես ամբողջ օրը ման եմ եկել Stinger-ի գլխարկ ու չեմ գտել։ Ոչինչ։ Իրականում, հա, ես արա, էս ինձի պետք ա։ Հայ լուրջ եմ ասում, ամբողջ ցերեկը, որ ես դարսի քաբի մեջ եմ եղել, ես միշտ ցերեկներ դարսի քաբում խամ, ես նշտո, բան, կախեց։ Լավ, իրականում, հա, ուզում էի, եթե սարդի սպանեի, բայց ինչքան գնացի RTP, սարդի աչք չկարացա որսամ, ու բանն էնա, որ մեր բազայում կար, հե։ Նորմա։ Վիչո, արա։ Արա, լավ չեք արա։ Ո՞վ ա խնձորը դնում ստե։ Արշո, քեզի կդրտելու եմ։ Так։ Չգիտեմ ում խնձորն ա, բայց ես ապահով տեղ կպահեմ։ Ապահով տեղ էսա դու կդնես, в принципе։ Вот։ Ուր ես։ Ա, ստե պետք ա գցենք, հայր, մեր ապահով տեղը էդ ա։ Так, պաչինկը։ Չէ, ապեր ջան, ես ուրիշ բան եմ ման գալի։ Էս ինչ ա որ։ Ա, так։ Օ, Thunder։ Բայց ուժեղ էլ թուր ա։ Այ մա Աստրադա 4, այսի Աստրադա 5 ա։ Դի չո արա։ Այս ում թուրն ա որ։ Հա, եթե մեր բազայում, ուրեմն մեր թուրն ա։ Հենց էլ եմ ասում ում թուրն ա։ Չէ։ Понял, принял։ Так, հիմա կասես ինչ ա քեզի պետք, սակ ջան, ընկել ես այդ անտեր դարակները, քրքրում ես, չես գտնում, չես գտնում ու չես գտնում։ Ինձի։ Ե։ Ե։ Ի։ Ապեր, ե։ Իմ նեզերիտները 14 հատից ավելի ես ունեի։ Ու այդ դրանում ես վստահ եմ։ Вот։ Մենք ստե full set-եր ունենք։ Вообще, մեր բազան եթե գտար դու, չնայած խիստ կասկածում եմ, դու ուժեղ հարուստ տիպ կլնես, գիտես չէ։ Թափրտած բազա է սենց ասած, բայց մեջը շատ ուժեղ բաներ կա։ Օ, так, так, Մեզ ամենաշատը պետք է ոսկի, որը մենք չունենք ընդհանրապես։ Արա, արա մենք, այս է։ Սաքոն քյորա։ Ոչինչ։ Ես հուսով եմ, նու վստահ եմ ամենակիչը, որ հենց վիդեոն անջատեմ կամ չգիտեմ երբ, մյուս վիդեոին դաժե, ես տեից մի տեղից full իմ 64 հատ նեզերիտը գտնելու եմ, հայ լուրջ եմ ասում։ Արա, просто так, ոնց կարա կորի 64 հատ նեզերիտ, արա։ Понятно։ Չեն կարա ստե թրոլ անեն։ Չեն կարա։ Սաքոն երբ ինքը իրան հույս է տալի, որ իրա բազան չեն կարա թրոլ անեն։ Դեք։ Այստե կկույա զավր։ Բազա, որը չունի դաժե մի հատ կայֆոց սարք։ Ինչի, որովհետև այդ բազայի տերերը մտածում են, որ full բրոնյա ունեն ու всё։ Принял։ Так, խոբա, խոբա։ Ես էլի full նեզերիտ եմ, հա։ Full stinger։ Արա ինտերնետից չկա, արա հայր։ Խաղից դուրս եկա, մեռամ, ոչ եմ կդրտին։ Դեմ, ցլեմ, տլեմ։ Օր էս ուժեղ թուր ա դառնում, հայր, գիտեք, չէ՞։ Նայենք։ 10.5 урон։ Ստա ինչ կա, որ ընդե չկա, չէ։ Էս 11 урոն է։ Ես իմ թուրը կպահեմ։ Հա։ Գեթեմ սպավն, հա։ Դեք, դու իմ եկնե սա կտենաս, մի հատ կայֆոտ սունդուկի պես բան է։ Если что, Արշո ջան, սրանք կմնա այնքան մոտս, մինչև դու ունենաս բավարար ոսկի, որ մենք սարքենք ոսկի խնձորներ։ Չհաշված, որ լիքը էլ ես ունեմ իմ եկում, նու, մի շատ, 55 հատ։ Դեք։ Էս թուրը ես կգցեմ ստե։ Էս վրան կվեկալեմ, որովհետև էլ Արա, հələ մի վրկյան։ Ամենաուժեղ բանը։ Ա, լուրջ եմ ասում, սրա չափ արա լուրջ եմ ասում։ Չէ։ Ամենալավը իմ կերկեն է։ Շախտյոր 3, բուռ 1։ Вообще հզորություն, հժորություն։ Մենք ունենք սիլաներ, որը մեզի պետք չի, հա։ Է։ Է, ի։ Հա, լավ ճոգիմ։ Հոմե։ Դեք։ Հոմե։ Հոմե։ Նե հենց։ Դեք։ Մենք որտեղից ենք եկալ, այս թուրը կգցենք այդե։ Դեք։ Так, понятно, да? Понятно, да? Да? Լավ։ Ոսկիները թանկ բան ա մեր համար, հայր, որովհետև մենք չունենք տենց բաներ։ Մեր մոտ բան, հա, եկը չեմ կարող գրեմ։ Այ, երանի։ Ֆրից ինչ կարանք վեկալեմ։ Ա, դուք ստացաք։ Ա, դզեց։ Title case, Bitcoin case, կոնտեյներ։ Հայր, այս կոնտեյներից ինչ ան գնում, որ մետ կասեք կոմենտիկներում donut case, կոնտեյներ, բացով այս կոնտեյները դուք երաշխավորված կստանաք արժեքավոր դոնատ իրեր, ամեն ինչ արդար ռանդոմ։ Ա, ա, հա։ Ձև տամ յանի բան ջոգիմ, պես չէ։ Թեք, ինձի պետք սպավն հələ այդանք։ Ինչքան գիտեմ, ստեր արա այդ ֆրիքի slash warp, կլան, չէ։ RDB չէ, ձկնորս չէ, donut, վեյ։ Ապես ստե ա լինելու Bitcoin case, title case։ Լավ, էլի։ Հը, warp։ Էս ինչ սիրուն բաներ ես ծախում, հոպար ջան։ Լավ։ Արա, ես չեմ գտնելու այդ անտերը, ես գիտեմ, հայ, ես չեմ գտնելու, կդրտեմ, արա, ինչ արա, դի։ Թեք։ Bitcoin կես, դիտուլ կես, դոնատ կես։ Ես ունեմ արդյոք դոնատ կես։ Ոչ։ Понятно։ Ով կա խաղի մեջ, մենակ ես ու Dark Վրթո։ Կլասիկ անունը, նորմալ է։ Այս ովքեր գիտեն այդ տեղի տեղը, խնդրում եմ, ասեք էլի։ Ես էլ չեմ իմանամ, արա, կդրվա, արա։ Տար, դու ո՞վ ես։ Աուկցիոն։ Գիժ տղա։ Նե։ Հորոն երկուսը ծախում է 9 միլիոն։ Բայց ես ինչքան ծախեմ, հեն։ Խնդրում եմ, ասեք իմանամ, որտե այդ անտերը, արա, արա, որտե ես դու, արա։ Քեքու։ Քեքու նիշասնի քրակադիլ։ Քեքու։ Արա, ասենք, կկուի անունը դնենք Քեքու։ Այ, լավ է։ Լավ է։ Այս ինչ լավ բան է, լավ։ Ինչ էինք ման գալի, հա։ Դն, դն, դն։ Ֆերը։ Թեք, դեպեջե։ Պիու, պիու, ճու, ուճու, ուճու, ճու, ուճու, ճու, ճու։ Եղբայրական, խնդրում եմ ինձ ասել։ Իը։ Էս ինչ է դեռ սունդուկը։ Հա, կարում եմ բացեմ։ Ես ասի չեմ կարում բացեմ։ Բայց դե կարում։ Հա, կարամ, էսի հելնեմ, հայեր։ Давай հելը փորձենք։ Հոբե, դեք։ Հենց։ Արա, բռնվի։ Եղկերը չեմ կարում հելնեմ։ Հա, լլեմ։ Հələ այն կողմ անցնեմ։ Սաքոն ով ծառի տերևին ասում է այն կողմ անցնեմ։ Նորմալ է։ Նի չանի նամի կայ գնացինք։ Թեյ, թեյ, տրեյ, ռեյ, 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 թեյ, թեյ։ Հանգացած։ Warp Bishop։ Էդի ո՞րն է։ Հա։ Ախ, էսի։ Ու ես վերջապես գտա իմ նվերը։ Փաստորեն էսի նվերում էր։ Ես չգիտի։ Давай, չեմ նայում։ Տապոր, ինչ եմ անելու։ Ինչ եմ անել։ Նոր տեսակ չէ, որ ինձ մի հատ ցույց էր տալի, ես բան չեմ արել։ Всё։ Ну, если что, Մարտին ջան, եթե նայում ես էս վիդեոն, այդ չգիտեմ սխալ ա թե չէ, ես вообще չեմ հասկանում այդ բաներից, էլի, այդ այս case-ից, հա, donut case-ից ու տիտուլից մի քիչ հասկանում եմ, բայց սրանից չէ։ Նոր որ բացեցի, մի հատ էլ էր ցույց տալի, բայց մի քիչ հետո կորավ։ Հե, հե։ Точно, չգիտեմ։ Էլի, ես մոռացել եմ, որ ես ունեմ երկու աթոմը։ Քայֆ ա, հայեր։ Տեք, բերեք սարքենք զելյա։ Մեզի պետք ա զելյա, հայեր։ Մեզի որ մի զելյան ա պետք, Սակ ջան։ Մեզի պետք ա, էսի մութն է, չի լավ։ Մեզի իրականում, դու չգիտեիր, հա, ես քեզի չէի ասել, հա։ Սիլա ա պետք, հիմա սիլան ա ամենաշատը ծախվում, հայեր։ Գիտես խի։ Գիտես խի։ Այ որ չգիտես, էդի վատա է։ Այս պետք ա։ Չէ։ Ասա որ փինել եմ։ Ասա։ Չես ասում, լավ ես գուշակել եմ։ Եթե չեմ փինել, ուրեմն լավ էի հիշում։ Здоровое зелье։ Իրականում փինել էի։ Էսյա здоров бутылка воды։ Էս здоровая մի հատ խմում ենք։ Որ ջուր լցենք տեղը։ Так, խոբա։ Բա, հոբա։ Ձեք։ Ես միամիտ էս պետքա դնեի, հայր, ես լիշտո։ Տեք։ 1, 2, 3։ Ովքեր չգիտեն սիլա սարքելու ձևը, ասեմ։ Լավ է, չեմ ասի։ Ասեմ։ Ասեմ։ Լավ, նայ։ Որ ասեմ, ախր իմ բիզնեսը լավ չի հա։ Ստե լիքը բաներ կա էլի պետքա վեկալենք, սարքենք, սենց բանա։ Լավ, բեր էս վիդեոն պաուզատամ սարքեմ, որովհետև բիզնեսս կորի, այ ախպեր։ Կարոչի գնացի։ Ну չո, հայրս, ես սարքեցի զելյան ու էլի եկա։ Ձեր համար տևեց մի վայրկյան, իմ համար 2 րոպե, նու, ավելի քիչ։ Մի րոպեից էլ քիչ։ Так, մեր մոտ սիլա երկուսներ են։ Սենց նայեք ոնց որ խանութ լինի։ Վաճառվում է սիլա երկուսները, բան, 16 հատիկը։ Կասեմ։ Full 16 հատ սիլան, որ ուզում եք առնեք, այսենց սիլան։ Նույնիսկ վերցնում ենք պատվեր, ես վերցնում եմ պատվեր սիլայի կամ ուրիշ զելիայի ու քանակը, ընդամենը որ ռուդան որ ես չկարողանամ ճարեմ, եթե ես եմ ռուդան ավելացնում զելիայի մեջ, այսինքն ձեր տվածով չեմ սարքում, իմ ուզած բաները չեն, նայեք, չեմ կարող բացատրեմ ոնց է, նայեք, եթե ես ձեզանից ուզում եմ բանը, ասենք թե սարդի աչք, այնտեղ եֆրիտի պալկա ու դուք չունեք, ես եմ ձեր փոխարեն դնում սարքում, գինը բարձրանում է, իսկ եթե դուք ունեք, ցածրանում է, այսինքն ես մենակ սարքելու համար եմ փող ստանում, իսկ եթե չունեք, ես համ սարքելու, համ էլ վեշի համար։ Նես որ եթե հենց հիմա ես սարքել եմ, համ վեշն էր իմը, համ էլ ես եմ սարքել, 16 հատ էլ ունեմ, так, հայրս, դրա համար մեր էս ապերոները 16 հատը կարժենա 5 միլիոն, մի զարմացեք, 5 միլիոն։ Նենց հա որ մենք ամեն ռեսուրս հավաքում ենք, որ մենք սարքենք։ Նենց հա, նայեք, հենց հիմա ես մի հատ էլ բան կսարքեմ, այդ անտեր, այս սրանից, որ մեր գործերը էլի առաջ տան, հենց հա բիզնես։ Так, դրա համար մեզի ինչա պետք, իշքան գիտեմ, եֆրիտի պալկա է պետք, հայր։ Ու ես ունեմ եֆրիտի ֆերմա, ծափարություններ, ծապ, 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 ծապ։ Ну, ավելի ճիշտ, իմ թմի տղաների եֆրիտի ֆերման ա։ Իֆլիտի։ Ամեն ինչ նորմալ է։ Իֆլիտ։ Так, Зельеварка, ты где, брат? Брат. Բրլիանտ։ Իրոք որ բրլիանտ ես դու։ Так, բերեք հլը էսի դնենք։ Ես լա չհարցնես ինչի համար ա, որովհետև էս էլ ա պետք գալի։ Էս էլ ա պետք գալի։ Բերեք մի հատ սունդուկներից ստենանք ինչ ա պետք ու գցենք մեր այն զելյավարկա սարքելու, в общем, ջոգետի տուդմ-սուդմ բանի մեջ, այդ սունդուկի մեջ։ Հիմա չհարցնես վեդրոն ինչի տա պետք, որովհետև այդ վեդրոն իրոք որ պարտադիր պետք է։ Էս ինչ ա։ Հա։ Էս թոմը նստե։ Так։ Մենք նայում ենք ինչ ունենք вообще, որ կարա պետք գա այն մեր սունդուկի մեջ կդնենք, էլի, в общем։ դնենք, հա։ Ես լիշտո կանզելյան էր, որ սրանից հլա պետք գալի։ Դե, էսի մեզի պետք է գալի։ Չարցնես դու ինչ ես անելու այդ անտերը, բայց դրանով զելյա են սարքում։ Բլատ, ջան։ Նայ մենք ինչքան բուտիլկաներ ունենք, դու այդքան բուտիլկա ունես։ Չունես։ Ես ունեմ։ О! Понятно, понятно. Օրո, այս են ուժեղ տապռն ա։ Всё, հայրս, էս էլ դնենք ստե։ Так։ Նայ, даже եթե ուզես, ես կարամ խնձորները սարքեմ։ Նայ, զելյաներ տարբեր, ինչ քո ճաշակով ա, ինչ ուզում ես։ Նայ, եթե ես даже ունենամ ռուդան, որ այդ քո ուզած զելյան սարքեմ, մեկ ա ես քեզնից հարցնել եմ, դու ձեռդ կա, ասենց ասած, կարաս այդ զելյայի բաները տաս, որ դու փող չծախսես շատ, էլի քո վեշերով սարքեմ։ Իսկ եթե չունես, ապերը կճարի, այս ամեն ինչի մեջ, զելյա սարքելու մեջ, ամենադժվար բանը այս եֆրիտի պալկեն ա, որը ես այսպես մի հատ տեղ ունեմ, որը մեր տղեքինն է, ես լիշտո։ Так, իրանք ծնվում են, ես իրանց կդրտում եմ, զելյաները սարքում են։ Կայֆոտ զելյաները համով խմվում է, բերեք այդտեղ սպավն։ Так։ Մի հատ էնդեր սնդուկն էլ ձեզի ցույց տամ, ովքեր որ ուշադիր չեղան, իրանց ցույց տամ, որ ես կարամ ձեր ուզածով, ասինքն խնձորները սարքեմ, ջոգի։ Так, այստեղ սիլաները, ես քանի հատ սիլա ունեմ, 13 հատ էս պահին ունեմ, բայց եթե ես մի քիչ ջանք գործադրեմ, ես լիքը զելյա կարամ սարքեմ, սիլա կարամ սարքեմ։ Ու ես շատ մարդիկ եմ տեսել Դարսի քաբում, որ ուզում են զելյա սիլա, սիլա երկուս։ Այդ մարդիկ թող մի հատ կոմենտներում գրեն, որ ես անպայման տենամ իրանց, ովքեր որ զելյա են ուզում։ Կլինի սկորս, կլինի պրիգուչես, կլինի նիվիդիմես, կլինի սիլա երկու, չգիտեմ, ինչ ձեր մտքով անցնում է, ինչ ուզում է լինի, ապերը սարքում է, որովհետև սիլաներից, զելյաներից ուժեղ հասկանում եմ։ Դրա համար ես էսի կսարքեմ 16 հատ իմ համար ու մի 16 հատ էլ կսարքեմ, որ ծախեմ։ Ну հա։ Բերեք էս պահին հենց հիմա 5 հատիկ ծախենք։ Օրինակ, գին, նայեք, բերեք սիլայի 5 հատը, լավ չէ, 2 հատը, 2 հատը, որովհետև ինքը շատ թանկ բան է։ 2 հատը գցենք, չէ, 2 հատը չէ, 3 հատը գցենք, 500,000, 3 հատը 500,000, որովհետև մեկը կար, ну, չեմ շեշտի ով է, ինքը ինձնից 16 հատը առնում էր 4 միլիոնով։ Դրա համար կլինի 3 հատը 600,000։ Լավ, էս ես կծախեմ ԱՀ, ՍԼԼ, ու ասենք թե, լավ, հայրս, նեք, մի հատ նայենք, տենենք, սիլա вообще ծախող չկա։ Ու ինձի եթե ստեից բանա պետք է սառնում եմ։ Դե ոնց ճոգում ենք, ստե մեզի բան պետք չի։ Ես գործիքներ ունեմ, ռեսուրսներ հավաքում եմ ու զելյաներ սարքում եմ։ Так, հայրս, բերեք /ԱՀ, ՍԼԼ, 5 հատին կտանք 2 միլիոն, так, 200,000, էս է 2 միլիոն։ 2 միլիոնով 5 հատ, էսի даже շատ է ջանեմ գցե հայր։ Ու գործում ես զեղչ, եթե առնում ես 16 հատ, հեյ, ոնց որ իմ շոփը բացած լինեմ, գիտես, չէ, նկատեցիր, չէ՞, սենց թեթևի մեջ։ Так, եթե առնում ես 16 հատ, 5 միլիոնի տեղը առնում ես 4 միլիոն 500,000-ով։ Իսկ եթե վեշ չունես, իմ վեշերով պետք է սարքեմ 5 միլիոն 500,000 առանց զեղչի։ Եթե զեղչով ու իմ վեշերով եմ սարքում 5 միլիոն, Եթե քո վեշով եմ սարքում ու զեղչով 4 միլիոն 500 հազար։ Պրինցիպի ջոգիր։ Հե։ Տեք հայրս։ Ամենակարևոր գիտես որն է, որ դու դնես քո լայքը, գաս խաղաս դարսի քապում ու առնես իզնից զելյաներ։ What the heck what։ Այ ամենակարևոր որ խաղաս դարսի քապ։ Ասա խի, ասեմ խի, որովհետև զելյա սարքելը, նու, հեշտ է։ Չեմ ասի որ բոլորի համար հեշտ է, բայց իմ համար հեշտ է։ Կարճ արի զելյաներս առ ես պրծնեմ էլի։